մթերքի քիմիական կազմի հիմնական բաղադրիչներն են ջուրը, սպիտակուցներն ու ճարպերը, ածխաջրերն ու աղերը։ Սննդային արժեքը պայմանավորված է նրանով մարկանյութերի քանակով, ինչպես նաև մշակման տեխնոլոգիայով։ Բարև ձեզ, այսօր խոսելու ենք միս մսամթերքի մասին։ Օրգանիզմը սպիտակուցներով հարստացնելու լավագույն միջոցը միսն է։ Դրա սննդային արժեքը կախված է կենթանու տեսակից, սեռից, տարիքից, պահման և կերակրման պայմաններից։ Որքան բտված է անասունը, այնքան շատ են մկանային և ճարպային հյուսվածքները։ Հայտնի է, որ նույն անասունի տարբեր հատվածների մասերն ունեն տարբեր որակական հատկանիշներ։ Ընդունված է, որ ամենաարժեքավորը մեջքի և ազդրի հատվածների միսն է։ Կրծքամասն առավել կալորիական է և ճարպոտ։ Անորակ մսի օգտագործումը, հատկապես եթե այն ջերմային երկարատև մշակման չի ենթարկվել, կարող է պատճառ դառնալ սննդային թունավորման։ Միսյա մսամթերքի թեմայով այսօր կզրուցենք ոլորտի առաջատար մասնագետ Ռոզալիա Ավանեսյանի հետ։ Բարև ձեզ, շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Ինչպիսին է մսի և մսամթերքի վիճակը տեղական շուկայում։ Տեղական շուկայում միսի և մսամթերքը բավական առատ և բազմազան է։ Կարելի ասել, որ ներկայումս մենք ոչ մի բանով հետ չենք մնում զարգացած երկրներից մեր տեսականիով։ Ուղղակի այստեղ մի այլ հարց է, որ միս և մսամթերքը արտադրվում են և մեր երկրում, և ներկրվում են արդ երկրներից։ Միսը, թարմ միսը բավականացնում է մեր բնակչության ամենօրյա պահանջարկը, թարմ միսը, դա տավարի միսն է, խոզի միսը, ոչխարի միսը, հավինը։ Դե միսը ընտրելիս երևի թե պետք է ամեն մարդը սովորական բաներ իմանա, թե ինչպես են ընտրում, որ միսը թարմ լինի։ Նախ մսի տեսքը, մսեղիքի ամբողջ տեսքը պիտի լինի տավարինը, լինի մուկ, վարդագույն, լավ տեսակինը, եթե ավելի տարիքով միս է, ավելի մուկ պիտի լինի, մկանաթելերը պետք է լինեն շատ ոչ արտահայտված, դա արդեն լավ միսն է։ Դե պիտի բնական է ունենա նորմալ թարմսին հատուկ հոտ, նույնել ընտրվում է խոզի միսը, էլի պիտի արտաքին տեսքը համապատասխանի, այսպես ասած, նույնիսկ դուրեկան լինի, էլի։ Այդպես էլ ընտրվում են մյուս մսեղիկները։ Կարելի ասել, որ Հայաստանում արտադրվող միսը, թարմ միսը, լրիվ բավականացնում է ամենօրյա ժողովրդի պահանջարկը։ Իսկ արտադրությունների համար արդեն չի բավականացնում։ Նախ սկսենք նրանից, եթե արտադրողը միայն օգտվի տեղական մսից, որը իսկապես չի բավականացնի, դա կլինի շատ թանկ հաճույք և ինքնարժեք այնքան բարձր կլինի, որ արտադրողը պիտի ստիպված վաճառի բավականին բարձր գներով, և համապատասխանաբար արտադրողը ստիպված օգտվում է ներկրված։ Ես հենց ուզում էի հարցնել, նշեցիք, որ ինքնաբավ չէ հումքը, որտեղից է ներկրվում մսամթերքի հումքը։ Նո, ինքնաբավ է, միայն ասեցի, ամենօրյա պահանջներ։ Այսինքն ի նկատի ունեի, որ մսամթերքի արտադրության համար ինքնաբավ չէ։ Այո, մսամթերքի արտադրության համար ինքնաբավ չէ։ Որ երկրներից է դեպքում ներկրվում։ Ներկրվում են, մեծ մասամբ ներկրվում է Գոմեշի միսը Հնդկաստանից, ներկրվում է խոզի միսը Բրազիլիայից, Իտալիայից, սալը, այդ խոզի ճարպը, որ սալը էլի կոչում, էլի դրսից այդպես ներկրվում է, հավ է շատ ներկրվում, իսկ վերջի տարիներ շատ-շատ է ներկրվում աղացած հավի միսը։
Բարձր։ Ահա, ինչպիսին է արտադրա մասերի վիճակը, հագեցվածությունը, այնտեղ փաստաթղթերը, սանիտարական պայմանները։ Հիմա նշեմ, սկզբից թե ինչի համար է աղացած հավի միսը շատ ներկերվում։ Ուրեմն, քանի որ մեր հզորությունները բավական ցածր էին, իսկ հիմա կան շատ լավ հագեցված արտադրամասեր, լավ հզորություններով, դրա համար հավի միսն էլ աղացած միսը շատ ավելի էժան է, մյուս բոլոր մսի տեսակներից, գոմիշի մսի համար պատրաստված երշիկեղերն ավելի նուրբ է ստացում, դրա համար արտադրողները գնացին այլ ուղությամբ։ Նրանք դրսից հրավիրված տեխնոլոգների, հիմնականում տեխնոլոգների միջոցով, նրանց տեխնոլոգիաներով մշակեցին ամեն արտադրություն իր նորմատիվ փաստաթղթերը, որի մեջ փոխեցին հավի այդ գոմեշի, տավարի, խոզի, մսի քանակները հավի մսով, մշակեցին իրենց տեխնոլոգիաները, մշակեցին իրենց բաղադրատոմսերը և հիմա արտադրում են, տեսքը բավականին հաճելի, կտրվածքը բավականին հաճելի, նուրբ ավելի, երշիկեղեն հավի աղացած մսից։ Իսկ արդյոք ճիշտ է կազմակերպվում տեղափոխումը մսամթերքի, համապատասխան սառնարան մեքենաներ, ուղեկցող փաստաթղթեր և այլն։ Դե գիտեք ինչ, ամեն ինչը բխում է արտադրողի, տնտեսվարողի շահերից։ Եթե նրանք իրենց արտադրանքը չկարողանան ճիշտ և ժամանակին տեղափոխել առևտրական ցանցերը, իրենք կունենան մեծ կորուստներ։ Դրանք փչացող ապրանքներ են, ներկայումս Հայաստանում շատ լավ գործոն է դա, որ բոլոր մեքենաները, որոնք տեղափոխում են շուտ փչացող մթերք, ոչ միայն միս մսամթերք, այլ այլ, այդպիսի մեքենաները նախ պետք է ապահովված լինեն անպայման սառնարաններով, վերահսկողում է դա հատուկ ծառայությունների կողմից, և այդ մեքենաները ունեն, իրենք էլ ունեն փաստաթղթեր, որ թույլատրված է այդ մեքենայով տեղափոխել շուտ փչացող մսամթերք, այնպես որ դա էլ ոնց որ ասած մսամթերքի արտադրության հագեցվածության գործոններից մեկն է։ Դուք հարցրեցիք արտադրամասերի հագեցվածության մասին, ես նշեմ, որ եթե հիմա մտնում ես մսամթերքի արտադրամաս, ուղղակի հաճույք է ստանում այդ սարքերից, այդ սարքավորումներից, այդ եփող ծխեցնող վառարաններից, բոլորը ավտոմատացված են, բոլոր գործողությունները շատ մինիմալի է հասված, մարդու մասնակցությունը հենց ինքը մսամթերքի արտադրությանը, այսինքն մարդը էլ չի վերցնում ձեռքով աղում, ձեռքով կտրտում, ամեն ինչը ավտոմատացված լցվում է աղացի մեջ, աղացից տեղափոխվում է արդեն խառնիչի մեջ, խառնիչից տեղափոխվում է լցոնող մեքենաների մեջ, ընդամենը բանվորներին մնում է այդ պատրաստ է արտադրանքներ վերցնել, կախել, վառարաններ տեղափոխելու համար։ Բավականին հագեցված են ու ամենակարևորը շատ մաքուր են։ Հետո մի լավ տենդենց էլ կա մեր արտադրողների մոտ, որ համարյա խոշոր արտադրողները բոլորը ունեն իրենց լաբորատորիաները, որտեղ հսկվում է նախնական հումքը և պատրաստ է արտադրանքը, իհարկե ոչ բոլոր պարամետրերով, դրա համար արտադրողները հավատարմագրված լաբորատորիաների հետ ունեն պայմանագրեր, որտեղ ամբողջ սպեկտրը հետազոտության փորձաքննության կարող են ատկացնել այդ լաբորատորիաներին, բայց նախնական հետազոտություն իրենց համար, դա շատ լավ է, որ կա, անում են և հագեցված են այդ առումը։ Հետո գիտեք ինչ, երևի որ մրցակցություն կա, կա նաև
Ու մոտ ավելի մաքուր է, ու մոտ սանիտարական վիճակ արտադրությունների նույնպես բավականին առաջընթաց է ապրում։ Ես գիտեմ շատ արտադրամասեր, որոնք իրենց արտադրությունները աշխատանքը վերջացնելուց հետո պետք է անպայման մաքրվի, դեզինֆեկցիա վարակազերծվի, դրանից հետո իրենք ինչ-որ մասնագետների հետ ունեն պայմանագրեր, որ քսուկներ են վերցնում և ստուգում, արդյոք իրանք լավ են մաքրել իրանց արտադրամասերը, դա էլ շատ մեծ առաջընթաց է ու շատ գովելի։ Բարի, իսկ գնի ցածր լինելու համար արդյոք օգտագործվում են փոխարինիչներ, հավելանյութեր։ Միակ վատ բանը, որ հիմա կա արտադրություններում, այդ գնի ինքնարժեքի իջեցնելու համար օգտագործվող փոխարինիչներն են, որոնք սկզբից օգտագործում էին հիմնականում օսլա և ալյուր, հետո անցան սոյայի, բայց երբ որ բարձրացավ այդ գենետիկորեն մոդիֆիկացված օրգանիզմների հարցը ու նրանց մնացորդային քանակները շատ սահմանափակումն էլ մցեցին, սոյան սկսեց, որ գիտեք, սոյան դա սպիտակուցի բուսական փոխարինիչ է հանդիսանում, կենդանական սպիտակուցի բուսական փոխարինիչ, սկսեցին այդ սոյայի օգտագործման քանակները պակասացրեցին, դա էլ իհարկե ինքնարժեքը բավական իջացնում էր, որտեղ ասենք մի կիլոգրամ սոյան կարող էր փոխարինել 4 կիլոգրամ մսին, դա էլ արդեն թիվ է էլի, որ ինքնա։ Սրանց հետո սկսեցին օգտագործել այլ փոխարինիչներ, էլի կենդանական հիմքով, դա խոզի կաշվից փոշին է, դա էլի հավի կաշվից փոշին է, դրանք բոլորը էլի շատ իրենք աճ են ապահովում նամանավանդ եփած երշիկների համար, լավ աճ են ապահովում, դրա համար որպեսզի տեսքը երշիկի կոնսիստենցիան, կտրվածքը լավ լինի, ստիպված են օգտագործում են հավելանյութեր, ուրիշ էմուլգատորներ են օգտագործում, որպեսզի երշիկները երկար ապրեն, հարապես մսամթերքը, հակաօքսիդանտներ է օգտագործում, բնական է, եթե օգտագործում են ոչ միս, այնտեղ պետք է գույն ավելացնեն, որպեսզի այդ փոխարինիչները իրենք գույն չեն կարող առաջացնել, օգտագործում են այդ փոխարինիչները, ահա։ Նշեցիք հավելանյութերը, սրանք տեղական արտադրության են։ Չէ, տեղական արտադրության երևի թե մենք չունենք, կարող ընդամենը հավի կաշի կարող, բայց բոլորը ներգրվում են, բոլոր հավելանյութերը ու ցանկացած ներգրված սնունդ անպայման ենթարկվում է փորձաքննության, վերահսկող մարմինների կողմից նմուշարում է կատարվում հավատարմագրված լաբորատորիաներում և սերտիֆիկացման մարմիններում այդ փորձաքննությունը անցնում է, բայց այդտեղ ստուգում են անվտանգության ցուցանիշները, այսինքն այդ ներկրված ապրանքը արդյոք անվտանգ են մարդու առողջության համար, այդ ցուցանիշները բավականին շատ են, եթե ուզում եք, ես կարող եմ թվարկել։ Նշեք իհարկե։ Ուրեմն ինչ են ստուգում անվտանգության ցուցանիշ ասելով, ինչ են հասկանում, դրանք թունավոր տարեր են կամ ծանր մետաղներ, երկու անվանումներն էլ կարելի է օգտագործել, դրանք թունաքիմիկատների մնացորդային քանակներն են, որը հիմնականում գալիս են մսից, հումքից է գալիս, դա միկոտոքսիների մնացորդային քանակներն են, դա բենզապիրենի մնացորդային քանակներն են, որը որոշում է ծխահարված կամ ծուխավելացված ապրանքների մեջ, որ շատ կարևոր է, որ դա քանակը երբեք չանցնի, որովհետև նույնիսկ կարող է դրանից քաղցկեղ առաջանալ։ Դա մանրէաբանական հետազոտություններն են, որոնք նույնպես գիտեք, որ շատ կարևոր է, որ սնունդը լինի մաքուր,
եւ ապահով։ Այդ բոլոր հետազոտություններից փորձակնություններից հետո տվյալ արտադրատեսակը ստանում է, ոնց որ ասենք, պատասխան կարող է արդյոք օգտագործվել, թե չի կարող օգտագործվել։ Այդպիսի բավական երկար ճանապարհ են անցնում, մինչև հասնեն սպառողին։ Վերամշակված մսամթերքը, որը հիմնականում ներկայացված է Երշիկեղենով, իրեն օգտագործման հաճախականությամբ մտնում է 10 ամենաշատ օգտագործվող մթերքների մեջ։ Ես ուզում եմ մի քանի խորհուրդ տալ սպառողներին, որ Երշիկը գնելուց առաջ ինչին ծանոթանան։ Նախ ասենք, վերցնենք եփած Երշիկեղենը։ Եփած Երշիկեղենը, երբ որ նայում եք, եթե տեսնում եք կտրած Երշիկեղենը արդեն գորշացած է, ուրեմն դա պետք չի գնել, որովհետև ժանկետը անց է դա, իսկ եփած Երշիկեղենի ուրեմն պիտանելության ժանկետը 72 ժամ է։ Այսինքն իր պիտանելության ժանկետից նա անցել է եւ պետք չէ այդ Երշիկը գնել։ Երկրորդ պետք է նայել ուրեմն արտաքին տեսքին։ Եփած Երշիկեղենի մաշկը լինում է 4 եւ ճկուն։ Մաշկը խճողակին պինդ կպած է, այսինքն արանքներ չկան, դեֆորմացիա չկա, բան, այդ թարմ երշիկը դա է բնութագրում։ Այդ երկրորդը ուրեմն մի փոքր, եթե հնարավոր է, կարելի մի փոքր հատված ուրեմն կտրել այդ երշիկից, այդ երևի տան պայմաններում կլի, թե ինչ, որ հաջորդ անգամ չսխալվեք, եւ ուրեմն մի փոքր ծալեք։ Եթե ծալվելու ժամանակ այդ երշիկը փշրվում է, կամ ճակում է, կամ ջուր է դուրս գալիս, ուրեմն նշանակում է այնտեղ կա եւ սոյա, եւ կա օսլա, եւ կան ասենք բջիջանքներ, այսինքն եւ ուրեմն ջուր կլանող տարբեր ուրեմն բաղադրիչներ։ Դրա համար պետք է նման երշիկ վերցնել, կողմնորոշվելու համար եմ ասում։ Մի ուրիշ եղանակ է կա, որպեսզի սպառողը իմանա, ասենք այնտեղ օսլա կիրառված է, թե չէ, մի փոքր յոթի կաթիլ կաթացում եք երշիկի վրա, եթե կապտեց, ուրեմն այնտեղ օսլայի քանակությունը մեծ է։ Գույնը պետք է նշանա ուշադրություն դարձնել, սովորաբար երշիկները, եփած երշիկները պետք է ունենա մոխրագույնից դեպի բաց վարդագույն երանգ։ Եթե ինքը, այսինքն սա իր բնականին համարյա մոտենում է, իսկ եթե ունեն, ասենք, վառ վարդագույն կամ ավելի կարմիր երանգ, դա նշանակում է, որ այնտեղ նիտրիտների պարունակությունը բարձր է, որովհետև նիտրատները պահածոյացնող նյութեր են եւ տալիս են երշիկեղենին որպես պահածոյացնող նյութեր, եւ միաժամանակ իրենք սպիտակուցների օքսիդացումը կանխելով գունավորումը պահպանում են։ Կարող են նաև ներկանյութեր էլ օգտագործած լինեն, դա էլ կարելի է փորձել, ասենք երշիկի մի կտորը ջերի մեջ գցելուց հետո կտեսնեք, եթե գունավորում եղա, ուրեմն այնտեղ գունանյութ։ Ես էս ամբողջ ինչի եմ ասում, ես ամբողջը ասում եմ ոչ բարեխիղճ արտադրողների մասին, բարեխիղճ արտադրողները իհարկե պահպանում են տեխնոլոգիական բոլոր կանոնակարգերը։ Ինչ վերաբերում է կիսապղտած եւ հում ապղտած երշիկեղենին, ապա դրա մաշկը պետք է լինի մի փոքր այսպես խորշոմած, որովհետև դա ցույց է տալիս, որ ջուրը արդեն հեռացել է իրանից եւ ուրեմն եթե նա փքուն է եւ ասենք թե խճողակը կպած է մաշկին, դա նշանակում է, որ այնտեղ ուրեմն ջուր կլանող նյութեր կան, կամ ինքը նոր պատրաստված է եւ իր տեխնոլոգիական լրիվ process-ները չի անցել։ Կարող է լինել նաեւ, ասենք, երշիկեղենի ապխտած երշիկեղենին է վերաբերում, կարող է լինել սպիտակ մանր փոշի, այդպես շաքարանման կամ այդպես փոշի, բայց դա միայն հում ապխտած երշիկեղենին է վերաբերում, որը միայն պետք է լինի մաշկի մակերեսին եւ չոր վիճակում, դա թույլատրվելի է։ Նաև ուրեմն մենք գիտենք, որ ապխտման ժամանակ օգտագործում են ծխեցում, եթե բնական ծխեցում է, այսինքն փայտից է, բնական փայտից ծխեցրած է դա, ուրեմն այդ տվյալ, ասենք թե ապխտի կամ երշեկեղենի մակերեսը պետք է լինի 4 եւ հարթ։ Եթե ջրիկ ծխեցման նյութերով են, մակերեսը լինում է մի փոքր այդպես նարնջագույն եւ թաց գույնի, եթե
Եթե օրինակ տեսեք հիմա շատ դժվար է չոր որևէ մի ապխտած, ասենք խոզապուխ գնել, որովհետև մեծ մասամբ օգտագործում են ջուր կլանող այդպես բաներ, նյութեր, ֆոսֆատներ, կարագինը, որպեսզի քաշը ավելանա։ Համաշխարհային առողջապահության կազմակերպությունը խորհուրդ է տալիս այս վերջին ժամանակներս մասնավորապես, որպեսզի չարաշահվի վերամշակված մսամթերքների օգտագործումը։ Իսկ ինչ խորհուրդ կտաք դուք, ինչպիսի մսամթերք ընտրել, որը նախ ընտրել։ Նախ ես արդեն զրույցի սկզբում ասեցի, միսը ինչպես ընտրել։ Իսկ մսամթերքը։ Իսկ մսամթերքը առաջի հերթին ցանկացած սնունդ, ոչ միայն մսամթերք ընտրելու համար պետք է ծանոթանալ մակնշմանը։ Ինչ մակնշման մեջ նշված է, թե դա ինչ մսամթերք է, նշված է նրա բաղադրությունը, թե ինչ կոմպոնենտներ կան տվյալ մսամթերքի մեջ, նշված է արտադրման ամսաթիվը և նշված է ժամկետը, որի ընթացքում կարելի է օգտագործել այդ մսամթերքը։ Ներկայումս այդ ժամկետները բավականին մեծ են, ինչի հաշվին են այդ ժամկետները դարել այդքան երկար։ Ասեցի, որ օգտագործվող փոխարինիչների, որի մեջ նաև օգտագործվում հակաօքսիդանտներ, որ չի թողում փչանան, և շատ կարևոր է թաղանթների ընտրությունը, որի մեջ լցվում են կոնկրետ երշիկեղենը։ Թաղանթները բազմաշերտ են, շերտերի քանակից կախված, նրանց ոնց որ կյանքը ավելի երկարում է։ Դրա համար մենք մեկ-մեկ զարմանում ենք, որ եշիկի վրա գրած է, ասենք, ժամկետը 20 օր, 30 օր, ասում ենք, ոնց այսքան, դե արումը, ուրեմն, նախ բաղադրության մեջ կա հակաօքսիդանտներ, հետո թաղանթներն են պահպանում նրանց, հետո էլ վակում լցոնումը, վակում լցոնումը նորից երկարացնում է երշիկեղենի մսամթերքի կյանքը։ Մակնշման մեջ անպայման նշված է և կալորիականությունը, և սննդային արժեքը։ Ընտրելուց պետք է սպառողը ուղղակի արդեն դարձնի սովորություն ծանոթանալ մակնշմանը։ Տիկին Հովանեսյան, գիտեք, այսպիսի խնդիր է երբեմն լինում, որ երշիկները դու չես կարողանում տեսնել մոտիկից, այսինքն դրանք դրված են ապակու հետևում ու հնարավոր է նաև կտրտված լինեն, այսինքն ինչ-որ հատվածը կտրտված է և մագնշման ինչ-որ մի հատվածը արդեն պակասում է, այսինքն բացակայում է ինչ-որ մի հատվածը։ Միշտ է լինում է չկտրտված, նույն երշիկից չկտրտված, պետք է պահանջի սպառողը, վաճառողից, որ ներկայացրեք ինձ։ Այստեղ շատ կարևոր է նաև երշիկեղենի, մենք բողոքում ենք, որ առանք լավը չէր, սակայն նաև գալիս է տվյալ խանութում պահելու վիճակից է, թե ինչպես են պահում ջերմաստիճանային ապահովումը, երշիկի վրա գրված է, թե ինչ ջերմաստիճանում պիտի պահվի, պիտի ապահովի, վաճառողը պիտի ապահովի, հետո այդ կտրտածն էլ, երբ որ արդեն իրենք միջամտում են և ամբողջականությունը խախտվում է մսամթերքի, այս դեպքում արդեն կա վտանգ, որ այ հենց մանրեաբանական միկրոբներով վարակելու վտանգը կա, երբ որ կտրտում են։ Դրա համար ինչքան հնարավոր է, պետք է աշխատել գնել փաթեթը, ոչ թե կտրտված, ոչ թե։ Ու սպառողը էլ եմ ասում, պիտի շատ ուշադիր լինի մակնշմանը։ Իսկ ինչ կասեք ներկրված պատրաստի մսամթերքի և կիսավաբրիկատների մասին, արդյոք այստեղ կան վտանգներ։ Կիսավաբրիկատները կամ ինչպես արդեն հայերեն ենք ասում, կիսապատրաստվածքները, և այստեղ են արտադրում շատ լավ տեսականի, շատ մեծ տեսականի, և դրսից են ներկրում։ Ներկրվածներն էլ ես նշեցի հավելանյութերի բաժնում, որ բոլորը ենթարկվում են փորձակնության, առանց փորձակնության սպառողին իրավունք չունի, որ առանց փորձակնության արդյունքների պատրաստ է լինելուն սպառողին հասնելու։ Փորձակնությունն էլ դե ես ասեցի, որ անվտանգության ցուցանիշները,
Այստեղ ուղղակի մի բայց կա, որ եթե տեղական արտադրված կիսապատրաստվածքները մենք կարող ենք նաև հետազոտել ֆիզիկո-քիմիական ցուցանիշները, որոնք տեխնիկական պայմաններով ներառված են։ Դու կարող ես վերցնել այդ կիսապատրաստվածքի տեխնիկական պայմանը, նայել տեսնել, թե ինչ խոնավություն ունի կամ ինչքան պետք է պաքսիմատը լինի կոտլետների մեջ կամ հացը ինչքան պիտի լինի, կարող ես դա որոշել, որտեղ կա փաստաթուղթ, որի հետ կարող ես համեմատել։ Իսկ ներկրված ապրանքների համար միայն անվտանգության ցուցանիշները, որտեղ ոչ ոք քեզ չի ներկայացնում, որտեղ դա իրենց գաղտնիքն է, դա իրենց չեն կարող ձեզ ասել, թե այդտեղ ինչ ցուցանիշներ են, որ պետք է ֆիզիկո-քիմիական ցուցանիշներ, որ պետք է ստուգվի։ Ստուգվում է անվտանգության ցուցանիշները, եթե մթերքը անվտանգ է, թույլատրվում է արդեն վաճարկի։ Եվ վերջին հարցը, որքանով է ճիշտ օրվա ռացիոնից ընդհանրապես հանել, բացառել միսը, ինչ հետևանքներ սա կարող է ունենալ։ Դե միսը չի կարելի հանել ռացիոնից։ Մի 10-20 տարի առաջ ասում էին, որ միս պետք է օգտագործել շաբաթը 1-2 անգամից ոչ ավել։ Ներկայիս դիետոլոգները եւ հետազոտությունները, որոնք արդեն բավական երկար տարվել են, որ միսը անհրաժեշտ է մարդուն, նա պետք է ամեն օր նույնիսկ ուտի միս, ուղղակի են մարդիկ, որոնք ունեն ինչ-որ խնդիրներ, ասենք ճնշում ունեն, դիաբետ ունեն, պետք է սահմանափակեն ճարպոտ կամ շատ ուտելը ընդհանրապես, ոչ միայն միսը, շատ մարդիկ բուսակեր են, միս ընդհանրապես չեն ուտում, բայց էլի եմ ասում, հետազոտությունները ցույց են տվել, որ մենակ բուսակերությունը չի կարելի ասել, որ դա շատ առողջ ապրելակերպ է, մսի օգտագործումը անհրաժեշտություն է, բայց պետք է ուտել չափավոր, պետք է ուտել քիչ, որ լավ զգան, որ ոչ մի բանից չբողոքին, չի կարելի բացառել միսը ռացիոնից։ Բարի, շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Միսն ու մսամթերքը հայկական սեղանի անբաժանելի մասն են, սրանց կարևորությունն անքննելի է, սակայն չհրաշահել եւս չի կարելի, ինչի հետևանքով օրգանիզմում կարող է նվազել կալցիումը, ծանրաբեռնվել երիկամները, մեծանալ սրտանոթային հիվանդությունների եւ ռուցկների առաջացման եւ զարգացման հետևանքները։ Սնվենք առողջ եւ լինենք առողջ։